Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր իրավունք TV-ի տաղավարում հյուրն կարելենք հայտնի հոգեբան Կարինեն Արչադյանին։ Մինչ հաղորդման հյուրի հետ մեր զրույցը, ուզում եմ մեկ անգամ ևս հիշենք մեր զոհված նահատակներին, զոհված ինծառայողներին, կամավորներին, աշխարհազորայիններին, նաև առողջություն մաղթենք մեր վիրավոր զինծառայողներին, ովքեր մինչև վերջին պահը 44 օր շարունակ պայքարել են առաջնագծում, վստահ լինելով, որ ոչ մի թիս հող չի զիջվելու հակառակորդին, սակայն այսօր ունենք այն, ինչ ունենք։ Բարև ձեզ, տիկին Արչադյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Տիկին Արչադյան, վստահ եմ, դուք ևս խոսք ունեք ուղված մեր զոհված զինծառայողների հարազատներին, ծնողներին, մեր վիրավոր զինծառայողներին, ովքեր այսօր կյանքի և մահվան պայքար են տալիս արդեն հիվանդասենյակներում։ Շատ դժվար է այս պարագայում խոսքեր գտնելը։ Մենք շատ մեծ բան ենք կործրել։ Մենք երիտասարդների մի ծաղկուն, հրաշալի երիտասարդների սերունդ ենք կործրել։ Սա ամեն մի դեպքը, ամեն մի կորուստը, դա մեծ ագույն մարդկային ողբերգություն է, դա երազանքների, կյանքի նկատմամբ սիրո, ապագայի նկատմամբ սիրո, մի, չգիտեմ, մենք ոչնչացել են երազանքներ, կյանքեր, ուղղակի խոսքեր չկան, շատ թանկ բան ենք կործրել, նույնիսկ այն աստիճանի, որ ես երբեմն, երբ շփվում եմ մարդկանց հետ, մտածում եմ, որ դեռ մենք ամբողջ խորությամբ չենք պատկերացնում, թե ինչ ենք կործրել, նույնիսկ զուտ մարդկային իմաստով, մեր զինվորների, զինծառայողների, կամավորների, գիտեք, մենք նորից սերուցք կործրեցինք, նորից մեր այսպես լավագույնների մի շերտ գնաց, սա մեծ ագույն ազգային կորուստ է, մեծ ագույն մարդկային ողբերգություն է, անձնական ողբերգություն է, ինչ կարելի ասել խոնարհում, չգիտեմ, մենք բոլորս պարտկենք իրենց հիշատակին, իրենց ընտանիքներին, իրենց սիրելիներին, իրենց ծնողներին, սա կարող եմ ասել։ Տիկին Արչադյան, ինչպես մեր գործընկեր Կարինե Զարգարյանն էր իր վերլուծության մեջ շատ դիպուկ առադարձել, այնքան այս ընթացքում, այս 2.5 տարիների ընթացքում, այնքան սև ու սպիտակ արեցին, որ այսօր բոլորն ենք ցավոք սև դարձել, բոլորս գլխի կոր, մտահոգ, չգիտենք ինչ է լինելու, վաղվա ապագան շատ անորոշ է, որովհետև 44 օր շարունակ մենք բոլորս վստահ էինք մեր տղաները առաջնագծի, անում էին հնարավորն ու անհնարը, որպեսզի մենք կարողանանք հաղթանակած ճակատով դուրս գալ, հա, բայց նոյեմբերի 9-ին տեսանք, որ մենք պարտվեցինք, մենք չպարտվեցինք, պարտվեցին այդ թղթի ստորագրմանը հասցնողները, հա, այդ թուղթը ըստ էության այդքան էլ կարևոր չի, կարևորն այն է, թե մենք ինչ արեցինք, ինչպես կարողանալ հաղթահարել այս պարտվողի հոգեբանությունը և առաջնայել, ինչպես կարողանանք մեր մեջքը ուղել և առաջնայել, հանուն այն տղաների, ովքեր իրենց սխրագործությամբ ապացուցեցին, որ հայ ազգը պարտվել չգիտի։ Գիտեք, մեր պարտությունը 2.5 տարի առաջ է սկսվել, ես կասեի նույնիսկ ավելի վաղ, սպասելի էր արդյոք այն ինչ տեղի ունեցավ, գիտեք, երբ տարբեր վերլուծաբաններ, քաղաքացիներ, տարբեր ոլորտների ներկայացիչներ, երբ ասում էինք, որ կործանման է գնում Հայաստանը, գիտեք, ինչ դժվար էր երևի ասել շատ ավելի կոնկրետ, ինչ է լինելու, ինչ իրադարձություններ, երբ և այլն, բայց սա ճշգրիտ վերլուծություն էր, այսինքն սպասելի էր այն, ինչ եղավ։ Գիտեք, ինչ մեր զինվորը, մեր մարտիկը, մեր ռազմիկը հրաշքներ է գործել, անհնարինն է արել, մենք դեռ շատ հերոսական պատումներ կլսենք, սա ուղղակի են ողեղենությունը, որ արթնացավ մեր մեջ պատերազմի սկզբին, տեսեք, ինչքան ուզում է, շատ հետաքրքիր է, գիտեք, հայ մարդու հոգեբանությունը, ինչքան ուզում է մեզ պառակտեցին, մեզ իրար դեմ հանեցին, չէ, մեզ վիրավորեցին, ստորացնում են ամեն քայլափոխի, օրինականության վրայից այսպես անցնում են սահմանադրություն և այլն և այլն, այսինքն երկիրը վատ վիճակում էր, ակնհայտորեն, մարդիկ, մարդկանց հոգեվիճակը
շատ այսպես ներքո ինչ-որ խառը հոգեվիճակների միջով ենք անցանք։ Չէ, տեսեք, այս վերջին այսքան տարիների ընթացքում ինչերի միջով են անցնում մարդիկ, ինչ հանգիստ հոգեվիճակի մասին կարող է խոսք լինել։ Եվ մեկ էլ հանկարծ պատերազմ։ Եվ մենք տեսնում ենք, որ նորից հայ մարդու մեջ անթեղված այդ կայծը, հայրենիքի նկատմամբ սիրո այդ կայծը միանգամից բռնկվում է, միանգամից հրդեհ է դառնում, եւ բոլորի մեջ, կարելի ասել բոլորի մեջ, արթնանում է այդ ազնվական հայը, որը նվիրված է իր հայրենիքին, որը մեծագույն արժանապատվություն ունի ու թույլ չի տա, որ ոսոխը, հա, ոտք դնի իր սուրբ հայրենիքին, իր սուրբ հայրենիքի հողին։ Մենք այդ վերելքը տեսանք, մենք բոլորս, ուրեմն հրճվում էինք, հիանում էինք, այդ մարդիկ մղվում էին, հա, այսպես դեպի հայրենիքի պաշտպանություն, երիտասարդներ, մեծեր, ծերեր, աղջիկներ, կանայք, սա մեր ժողովրդի լավագույն, ուրեմն մղումներն էին, որ արթնացան, բայց մեր թևերը կոտրեցին։ Գիտեք, մենք ուղղակի դավաճանված ենք, մենք վաղուց ենք դավաճանված։ Հասկանում եք, մարդիկ գնում են հայրենիք պաշտպանելու, անձնուրաց իրենց կյանքը զոհում են հանուն հայրենիքի, բայց մարդիկ տեղյակ չէ, երևի չեն պատկերացնում, դա բոլորս, հա, ես կռվողների մասին չեմ ասում միայն, որ մենք կոպիտ ասած այդ գլխից դավաճանված ենք։ Գիտեք ինչ, շատ ստոր բան կատարվեց մեզ հետ, մեծագույն ստորություն կատարվեց։ Այսինքն մի կողմից մարդիկ գնում են, կյանք են զոհում, իրենց երիտասարդ կյանքը զոհում են, մահ իմացյալ, մյուս կողմից ինչ է տեղի ունենում կուլիսների ետևում, և մարդիկ, ովքեր մասնակցել են կռվին, ներսից տեսել են իրավիճակը, շատ ու շատ հանելուկային բաներ են նկատել, անհասկանալի բաներ են նկատել։ Դեռ ես ամեն ինչը վերլուծվի, կբացահայտվի, կասվի, այնպես որ հայի, ինչպես Վիլյամ Սարոյանն էր ասում, հայու ոգին զորավոր ոգի է, բայց մենք ուղղակի դավաճանված ենք, մեր հարվածը թիկ ոգից էր, և դրա համար մենք չդիմացանք թշնամին մի քանի, ուրեմն, հզոր պետություններ իրար հետ, հա, լավ զինված, ինչով էինք մենք զբաղված վերջին տարիներին, ինչն էր մեր խոսակցության նյութը, ինչ-որ սեռական տվայտանքներ, հա, չգիտեմ, մեր երեխաներին այսպես նետվում ես մեջտեղ, որ փրկես, որ քո երեխաներին չայլասեր են, ինչ-որ կոնվենցիաներ չընդունեն, հասկանում եք, տեսեք, ինչու են մեզ զբաղեցնում, մենք այդպես էլ ասում ենք, մեզ զբաղեցնում են։ Իսկ թիկունքի ետևից ինչ էր կատարվում, կատարվում էր այն, ինչ կատարվում էր։ Մենք պիտի սա գիտակցենք, հասկանում եք, այսօր պիտի գիտակցենք, կա շատերն են գիտակցում արդեն, այս ցավ, այս վիշտը, այս սուկը, որ մեզ պատեց, մեր կորուսյալ հայրենիքի այդ գաղափարը նորից հառնեց, որ մենք ունեինք հրաշալի պետություն էինք ստեղծել, Արցախի Հանրապետությունը, գիտեք, շատ իմաստներով շատ ավելի կազմակերպված ու լավ պետություն էր, քան թե Հայաստանի Հանրապետությունը, մենք կորցրեցինք մի հարվածով, գրչի մի հարվածով, անհասկանալի բանակցություններով, թիկունքի ետևից, թաքուն, կուրցնել Արցախը, գիտեք, մենք ուղղակի մենք պարտական ենք մեր բոլոր սերնդի նահատակներին, բոլոր սերունդների, մի կատարվեց այն, ինչ կատարվեց, գրչի մի հարվածով, մեկ մարդ իրեն իրավունք վերապահեց, այդ մեկ մարդու թիկունքում իհարկե կային նաև այլ մարդիկ, ովքեր այս ձևով եկան իշխանության, ուրեմն մեր ժողովուրդը հոգեբանորեն տապալված է, գիտեք, շատ խառն է հոգեվիճակ այսօր մարդկանց, տեսեք, հարց, մենք հասկանում ենք, թե ինչ կորուստներ ունենք, այսօր արդեն պարզ է, թե ինչ կորուստներ ունենք, մենք հասկանում ենք, որ մեզ խաբել են, մինչև վերջին պահ, նույնիսկ մինչև այսօր մեզ էլի խաբում են, հիմա ինչ անեն մարդիկ, հարց է տալիս, ինչու չեն գնում մարդիկ, այդպես մեծ, հա, այդպես, ինչու չի ծփում հրապարակը, որտեղ միտինգներ են, գիտեք, մարդիկ վախենում են, որ ես ամեն ինչը քաղաքական, ինչ-որ մի հատ հենք ունի։ Այո,
վախենում են մարդիկ։ Այսինքն, տեսեք, էլի մի կողմից մարդը ամբոստանում է, այդ ցասումը ապրում է, թե այս ինչ արվեց մեր երկրի հետ։ Գիտեք, այնպիսի թուրքի երազանք է իրագործվել, թուրքի դարավոր երազանք։ Դուք պատկերացնում եք, ուրեմն Նախիջևանն ու Ադրբեջանը կապվում են իրար հետ։ Մենք ամենամղձավանջային քննի մեջ անգամ երազներում սա հնարավոր չէր պատկերացնել։ Բայց դա այսօրվա դառը իրողությունն է։ Մենք դեռ մեր ժողովրդի երևի մեծ մասը այո հասկանում է ինչ է կատարվել, բայց ամբողջ խորությամբ դեռ գուցե չենք էլ հասկանում, թե ինչ է կատարվել։ Հիմա մարդիկ վախենում են, որ այս շարժումները քաղաքական են, ինչ-որ մարդկանց իշխանության բերելու համար նորից խապում են իրենց, բայց ուղղակի պետք է հասկանան, որ սա իհարկե քաղաքական գործիչներ են, հա, տեսադաշտում, բայց բոլոր դեպքերում պետք է հասկանան, որ սա հայրենիքի մնացած հատվածի փրկության համար մենք պարտավոր ենք մեր բողոքի ձայնը բարձրացնել և պահանջել, որպեսզի այս իշխանությունները ռոպե առաջ հեռանան, դուրս գան մեր տեսադաշտից և ինչ-որ առողջ ուժեր, ազգային ուժեր, կան այդպիսի մարդիկ, կան անհատներ, կան պրոֆեսիոնալ մարդիկ, գործից հասկացող մարդիկ, պիտի հավաքվեն, այստեղ գիտեք անհատի հարց չի կարելի դնել, նույնիսկ ես կարծում եմ, այստեղ ինչ-որ հավաքական միտքի աշխատելու, մեր երկիրը շատ վատ վիճակում է, հավաքական մտքի աշխատանքի արդյունքում մենք գուցե դուրս գանք այս կործանման այս անդունտից, որտեղ արդեն հայտնվել է։ Ինչպես դուրս գալ այդ խաբված լինելու հոգեվիճակից, որովհետև այսօր ցավոք բոլորս այդ վիճակում ենք, մի կողմից սուքը, վիշտը, որ պատել է բոլորիս, չկա տարբերություն, չկա, ես ունեմ այնտեղ հարազատ զոհված, դուք ունեք, բոլորս ենք այսօր կորցրել, բոլորս ունենք այդ վիշտը, բոլորիս է պատել, և չեմ կարծում, որ ինչ-որ ժամանակ կգա, որ այդ վիշտը կարող է մեղմանալ, այդ վիշտը միշտ սպի է մնալու բոլորիս համար։ Գիտեք, որովհետև վիրավորանքի հետ է համակցված, և ուրեմն մենք այդպիսի կորուստներ ունենք, և դրա հետ մեկտեղ մեզ վիրավորել են, մեր ինքնասիրությանը, մեր արժանապատվությանն են արված Աստծո։ Այ ինչպես դուրս գալ այդ վիճակից, որովհետև բոլորս էլ գիտակցում ենք, այո, այսօր բոլորս գլխի կոր ենք, յուրաքանչյուրս յուրովի ենք սգում մեր զինվորների, ցավը, կորուստը, Տիկին Արչեցյան ինչպես հաղթարեք, գոնե նրա համար ինչու մնացել է, որպիսի դա էլ չկորցնենք։ Դեպ, այսքան տապալված ես մեր ժողովրդին չէի տեսել, որովհետև մենք և կորուստներ ունենք, և մեր արժանապատվությանը մեծագույն հարված է հասել։ Եթե մենք շատ ռեալ նայենք հարցերին, գիտեք, վշտի հոգեբանությունը իր մեջ փուլեր ունի, առաջի փուլը դա չի կարող պատահելն է, գուցե այդ դա չի կարող պատահելու, այդ հանգամանքից օգտվելով մեզ խապեցին մինչև վերջին պահը։ Հետո գիտեք ինչ, ներկուստ մենք հավատում ենք մեր զինվորին և ճիշտ էլ անում ենք, որ հավատում ենք, այսինքն ստորություն տեղի ունեցավ, զինվորը չի պարտվել, զինվորը ինպիսի հերոսական դրվակ, մենք դեռ պատումներ կլսենք մեր զինվորների, մեր սպաների, սա աներևակայելի բաներ են այնտեղ տեղի ունեցել, բայց մեզ ստել են, խապել են, և այս երկուսը իրար հետ շատ բարդ ապրոբների տեղիք է տալիս։ Հիմա պատահել է, արդեն մենք տեսնում ենք ժողովուրդը բախվել է այդ ցավագին իրականության հետ, գիտեք, որ փուլն է գալիս, ցասումը, զայրույթը, հիմա ես համարում եմ, որ մենք զայրույթի փուլ ունենք, զայրացած ենք բոլորս, ժողովուրդը զայրացած է, բայց դեռ կա ինչ-որ մի շերտ, առկա է այդ շերտը, որը դեռևս չի կարողանում, անալիտիկ մտքի խնդիր կա, հասկանում եք, գիտակցության կառավարումը մի բան է, որը մեծ իներտություն ունի, այս հեղափոխությունը, որ տեղի ունեցավ, այն տեխնոլոգիաները, հոգեբանական ազդեցության միջոցները, որոնք կիրառվեցին, դրանք իներտ են, երկար ժամանակ են տևում, ուրեմն մենք չենք կարող նստել սպասել, մինչև մեր հասարակության բոլոր շերտերը
այդ գիտակցության վերահսկողության ազդեցությունից դուրս գան, մենք ժամանակ չունենք։ Այն շերտը, այն մարդիկ, ովքեր արդեն ստապված են, արդեն հասկացել են, թե ինչ է կատարվում, պետք է ձայն բարձրացնեն։ Մենք չենք ուզում ունենալ իշխանություն, որը մեզ այսպես դաժանորեն խապել է և դավաճանել է։ Մենք չենք ուզում այդպես իշխանություն ունենալ, և ես այդ տրամադրությունները տեսնում եմ, գիտեք ինչ ոնց հաղթահարել վիշտը, եթե դու այդ գոնե ինչ-որ մի քայլ ես անում, ինչ-որ մի գործ ես անում, այդ ցավը ինչ-որ չափով ամոքվում է, հաղթահարվում է, այսինքն պետք է գործել, պետք է գործել, պետք է մեղավորները հեռանան, պատժվեն, օրենքի ամբողջ ուժով, բացահայտումները մենք պետք է տեսնենք, հասկանանք, այդ ինչեր են կատարվել կուլիսների ետևում, այս ճշմարտությունը ապակինող է, ճշմարտությունը կապակինի մեր վերքերը, և մենք գոնե ստապ կնայենք, թե ինչ անել այսուհետև, ինչ անել ինքնապահպանման համար, երկիրը ուժեղացնելու համար և այս վիճակից դուրս գալու համար։ Գիտեք, ես կդիմեի մեր հայրենակիցներին, դեք մի այսպիսի ուրեմն ասույթ կա մեր լեզվում, ասում են «Էշին նստելը մի այբ է, իջնելը երկու»։ Ես փորձեցի ինձ համար հասանելի տարբեր լեզուներում մի հատ ուսումնասիրել, տեսնել, թե կա արդյոք դրա համարժեք այլ լեզուներում, ճիշտն ասած չգտա։ Հիմա մեր հայրենակիցների մի շերտ կա, որ այդպես համառորեն չի ուզում իջնել, բայց դրա կողքին ես հիշում եմ նաև մի լատինական ասույթ կա, ասում է «Սխալվելը մարդկային է, սխալի մեջ համառելը հիմարություն է»։ Եկեք չհամառենք մեր սխալների մեջ, մանավանդ որ սխալվելը հեշտ է եղել, այնպիսի տեխնոլոգիաներ են օգտագործվել, որտեղ սխալվելը նույնիսկ շատ խելամիտ մարդիկ, շատ կրտված մարդիկ չեն կարող չսխալվել, եթե ներմուծված են պրոցեսների մեջ։ Եկեք գոնե այս հարվածները, որ հասցվեցին, գիտեք, թուրքը, երբ մեզ այսպես ծխրական տոնով է մեզ հետ խոսում, ես չգիտեմ, ավելի վիրավորական ինչ կարող է լինել։ Ուրեմն հարց այսպիսին է, հա, մենք պետք է ինչ-որ մի բան անենք, պիտի մենք գործենք, հասնենք որոշակի փոփոխությունների, և վշտի աշխատանքը արդեն, ներքին այդ աշխատանքը տեղի կունենա։ Մենք դուրս կգանք այս վշտից, մեր ոտքերի վրա ամուր կկանգնենք և մեր հայրենիքը կփորձենք պահել, պահպանել աչքի լույսի պես և մեզ թույլ չտանք նորից այսպիսի ծուղակների մեջ հայտնվել։ Տիկին Արչազյան, այո, յուրաքանչյուրս յուրովիկ կարողանանք հաղթահարել այս վիշտը, այս ծանր ցավը, բայց ինչպես փոփել, ինչպես փորձել խոսքեր գտնել հարմար այն 4000 տղաների, մայրերի, կանանց, երեխաներին, ինչպես նրանց փոփենք։ Գիտեք, չկան սփոփանքի խոսքեր, ես չեմ կարող սփոփանքի ինչ-որ խոսքեր ուղղել իրենց, ուղղակի ես իրենց ցանկանում եմ հոգեկան ուժեր դիմակայելու, դուրս գալու և գտնել, թե հանուն ինչի կարելի ապրել։ Իրենք թող իմանան, որ իրենց ավակները այնպիսի բան են արել, որ մենք բոլորս խոնարհվում ենք իրենց հիշատակի առաջ, որ իրենց ավակները, իրենք սրբություն են մեզ համար, մենք կործրեցինք այն հողերը, որոնք ավելի սրբացան այս մեր ավակների արյունով, թող իրենք իմանան, որ իրենց ծավակները մեր ազգային հարստությունն են, որ մենք բոլորս իրենց պարտքենք, որ իրենց ընտանիքները մեզ համար սրբություն են, և գիտեք, սա դատարկ խոսքեր չպետք է լինեն։ Պետությունը, եթե պետություն է, պետք է անընդհատ ուշադրության կենտրոնում պահի նրանց, ամոթ մեզ, եթե ծավակ կործրած մայրը, ընտանիքը, կամ եթե վիրավորված զինվորը ուշադրության կենտրոնում չլինի, բոլորիս այդ թվում և առաջին վերջին պետական հոգացության ներքո չլինի, առողջություն մեր վիրավորներին, մենք բոլորս պարտքենք իրենց։ Շնորհակալ ենք Տիկին Արչազյան նման զրույցի համար, կարծում եմ այս զրույցը բոլորիս էր պետք, որպեսզի մեր մեջ, այնպես դուք նշեցիք,
այդ վշտի զգացումը հաղթարենք եւ անցնենք առաջ, հանում մեր տղաների, հանում այն տղաների, ովքեր իրենց կյանքը զոհաբերեցին, որպիսի ես եւ դուք այստեղ նստենք եւ մնացած բոլորը, հա, նստենք եւ խոսենք ապագայի մասին։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի հոգեբան Կարինե Նալչատյանը։